Եվրոպացի երեք նախարարների հեղինակավոր պատվիրակությունը Հայաստանում է նախագահական ընտրությունների շեմին։ Հորդորը ընտրությունների անցնցում ընթացքն ապահովելն է։ Ձեր երկին ընթանում են նախագահական ընտրություններին ընդառաջ։ Ուշադիր հետևելու ենք այդ ընտրություններին։ Պետք է նախորդների համեմատ նկատելի առաջընթաց լինի։ Սա ոչ միայն Եվրամիության հետ հարաբերությունները բարելավելու, այլև սեփական երկրի տնտեսությունը զարգացնելու շահերից է բխում։ Ընդամենը մի քանի օրից, դեկտեմբերի 17-ին, Հայաստանն ու Եվրամիությունը կստորագրեն վիզային ռեժիմի դուրացման համաձայնագիրը։ Այս մասին հայտարարում են Եվրոպան դեպի արևելք ընդլայնելու ծրագիրը նախաձեռնած երկրների՝ Շվեդիայի ու Լեհաստանի արտգործնախարարները։ Արել ենք ամեն ինչ, որպեսզի շուտապույտ ավարտվեն նաև ասոցացման համաձայնագրի շուրջ բանակցությունները։ Հորդորում ենք շարունակել ձեր հաստատակամ նվիրումը եվրամերձեցման ընթացքին։ Մեր երկրից առաջ եվրոպացի արտգործնախարարները եղել են Թբիլիսիում ու Բաքվում։ Ասում են, Եվրամիությունը ռազմավարական հետաքրքրություն ունի, որ Կովկասը զարգանա խաղաղ ճանապարհով։ Այստեղ են Կովկասում խաղաղություն պահպանելու ուղերձ հղելու համար, ուղերձ, որը սատարում է Մինսկի խմբի համանախագահների ջանքերը։ Եվրոպան Ղարաբաղյան հակամարտության անհարգի թեժացում է նկատում։ Շվեդիայի, Լեհաստանի ու Բուլղարիայի արտգործնախարարները նաև Բաքվի իշխանություններին են կոչարել ձեռնպահ մնալ հետագա լարում հրահրելուց։ Ադրբեջանի անհիմն մեղադրանքը, թե Դուբլինում հնգակողմ հայտարարություն չի ընդունվել Հայաստանի պատճառով, պարզաբանում է Էդուարդ Նալբանդյանը։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների ելույթները Դուբլինում համեմատել եւ կհասկանաք, որ այն ինչ որ ասում է արտաքին գործերի նախարարը Հայաստանի, դա նույն է, ինչ որ ասում են եռանախագահող երկրները, իսկ ինչ որ ասում է Ադրբեջանի նախարարը, այսինքն իրենք ասում են եւ իրենք լսում են։ Հնգակողմի փոխարեն եռակողմ հայտարարությունը, որը հաջորդեց Դուբլինյան հանդիպմանը, Հայաստանի արտգործնախարարը բարձր է գնահատում։ Մենք կարող էինք նույն հայտարարությունն անել, ընդգծում է նա։ Եվրոպացի հյուրերն անդրադարձան նաև միջին արևելքի ճգնաժամին։ Կարեկցանք հայտնեցին Սիրիա հայերի հարկադրված գաղթի առիթով։ Մյուս տարի Վիլնյուսում տեղի կունենա արևելյան գործընկերության գագաթնաժողովը, այնտեղ էլ քննարկելու են համագործակցության խթանման հեռանկարները։ Աննա Բալյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։